Ինչու համար ենք այս ուսումնասիրությունն իրականացնել, իրականացրել, նու երկու պատճառ կարող եմ նշել։ Առաջինը, ոլորտը բավականին կարևոր մեծ սոցիալական նշանակություն ունի, և այդ առումով մեզ համար կարևոր էր հասկանալ, թե այդ ծառայությունների գնագոյացման գործընթացը ինչպես է տեղի ունենում, ինչպես են գները ձևավորվում, արդյոք առկա են հնարավորություններ գների նվազեցման ուղղությամբ, ուրեմն, որոշակի միջոցառումներ ձեռնարկելու, որովհետև գաղտնիք չի, որ գները բարձրեն և ազգաբնակության բավականին լայն շերտերի համար այդ ծառայություններ ստանալը դեռևս մնում է դժվարամատչելի։ Սա մեկ, երկրորդը, և նպատակ ենք հետապնդել ընդհանուր առմամբ գնահատելու նաև մրցակցային միջավայրը, արդյոք կան մրցակցության հետ կապված խնդիրներ այս ոլորտում։ Դիտարկվել են 11 բժշկական հաստատությունների, ուրեմն, տվյալներ, որոնք վերաբերում են ստենտավորման վիրահատությունների գնագոյացմանը, և ըստ էության մենք ամբողջ դաշտը փակել ենք, բոլոր են այն հաստատությունները, որոնք մատուցում են այս ծառայությունը, ներառվել են մեր, ուրեմն, ուսումնասիրության շրջանակներում, և ընդհանուր առմամբ արդյունքները եղել են հետևյալը. միջինում ստենտավորման 1 դեղապատ ստենտի, ուրեմն, գծով այդ ստենտավորման վիրահատության արժեքը կազմում է 1.1 միլիոն դրամ, որից, ուրեմն, շուրջ 840,000 դրամը բաժին է ընկնում ծառայության ինքնարժեքին, և իր հերթին ինքնարժեքում 3 հիմնական, ուրեմն, բաղադրիչներ կան, որոնց մասին կուզենամ նշել։ Առաջինը նյութածախսն է, որը կազմում է շուրջ 55%-ը, ուղագի բաշվող ծախսերը 24% և վերադիր վարչական ծախսերը 20%։ Ինչերից է ձևավորվում իրենց հերթին այս բաղադրիչները, ինչ ծախսային, ուրեմն, հոդվածներ կան։ Մանրամասն ուսումնասիրվել է նյութածախսը, այստեղ շուրջ, պետք է նշեմ, որ 40 ծախսային բաղադրիչներ կան, որոնք մեր կողմից գնահատվել են, ինչպես բուժհաստատությունների կողմից ներկայացված փաստաթղթերի, այնպես էլ, ուրեմն, դրանց շուկայական գների առումով։ Հիմնականում նյութածախսում էական կշիռ ունի ստենտի արժեքը, միջինում շուրջ 200,000 դրամ է կազմում, և բնականաբար կան նաև այլ բաղադրիչներ, դրանք բժշկական նյութեր են, պարագաներ են, որոնք որ անհրաժեշտ են այս ծառայությունը մատուցելու, ուրեմն, համար։ Ուղակի բաշվող ծախսերի մեջ էական կշիռ ունի բժշկական, ուրեմն, անձնակազմին աշխատավարձը, ամորտիզացիոն ծախսերը, և բնականաբար վերադիր վարչական ծախսերում ներառվում են արդեն, ուրեմն, կոմունալ ծախսեր, պահպանման և ադմինիստրատիվ աշխատողների, ուրեմն, վարձադրություն։ Եվ ստացված, ուրեմն, տվյալների համադրության արդյունքում 1.1 միլիոն դրամ իրացման գնի պարագայում շահութաբերությունը մեր կողմից գնահատված, ուրեմն, միջին շահութաբերության մասին է խոսքը, կազմում է շուրջ 25%, որը, եթե մենք համադրում ենք, ուրեմն, բժշկական ոլորտում այլ նմանատիպ, ուրեմն, ծառայությունների շահութաբերությունների հետ, պետք է նշեմ, որ այնուամենայնիվ համարվում է բարձր, և այս առումով մենք այստեղ ռեզերվ ենք տեսնում, որ բժշկական հաստատությունները, այո, իրենց շահութաբերության հաշվին կարող են նաև որոշակիորեն նվազեցնել գները, մասնավորապես միանգամայն, ուրեմն, իրատեսականը շուրջ 100,000 դրամով այս ծառայության գների իջեցումը, ինչի պարագայում 1 միլիոն դրամ, եթե կազմի, ուրեմն, ծառայության վիրահատության արժեքը 1 դեղապատ ստենտի, շահութաբերությունը կազմի շուրջ 15%, որը համարում ենք միանգամայն իրատեսական և ռեալ։ Իհարկե, սա այսքանով չենք սպառում ենք այդ հնարավորությունը գների նվազեցման, կարող ենք նաև էական նվազեցում արձանագրել, եթե մատակարարների հետ համապատասխան, ուրեմն, բանակցությունների արդյունքում հասնենք նաև նրան, որ մատակարարները, այդ ստենդերը, բժշկական պարագաները, նյութերը հիվանդանոցներին մատակարարեն ավելի մատչելի գներով։ Մասնավորապես մեր ուսումնասիրության շրջանակներում թվով 7 մատակարարներ են իրականացրել, ուրեմն, ստենտերի մատակարարումը բուժհաստատություններին, այստեղ կարծում ենք, որ կարելի է, ուրեմն, կիրառել հետևյալ մոտեցումը, հետևյալ տարբերակը, եթե հնարավորություն ստեղծվի անմիջական, ուրեմն, ստենտ արտադրող ընկերությունների հետ վարել բանակցություններ և կենտրոնացված կարգով իրականացնել այդ ստենտերի ձեռքբերումը, կարող ենք նաև որոշակի
առումով, ուրեմն ստենտի արժեքի եւ մյուս պարագաների նվազեցման հաշվին նաեւ հասնել նրան, որ ծառայությունների արժեքը նույնպես ուրեմն նվազի։ Որ հիվանդանոցներն են արձագանքել, հա, արդեն նվազեցրել են իրավատության գները։ Մեր ունեցած տեղեկություններով այս պահին թվով 2 բուժ հաստատություններ արդեն իսկ հայտարարել են գները նվազեցնելու մասին, խոսքը նոր Մարաշ բժշկական կենտրոնի եւ Հրացու անվան բժշկական ուրեմն համասարանի մասին է։ Այդ 2 բուժ հաստատությունները արդեն իսկ հայտարարել են, որ 100 000 դրամով իջեցնելու են գները ծառայության։ Հայաստանը շարունակ խոսում են Վրաստանի հետ համեմատելով Հայաստանի գները։ Մեր ունեցած տեղեկությունները հետևյալն են։ Մենք ունենք տեղեկատվություն Վրաստանում այս ուրեմն ծառայությունների մատուցման վերջնական գների մասին, թե ինչպես է այդ շղթան ձևավորվում Վրաստանում, այն մանրամասնությամբ, որը որ ես ներկայացրեցի մեր բժշկական հաստատությունների պարագայում, բնականաբար օբյեկտիվ պատճառներով մենք չունենք այդ տեղեկատվությունը։ Պետք է նշեմ, որ այդ համադրության արդյունքում Վրաստանում այս պահին գները որոշակիորեն ավելի ցածր են, քան թե մեզ մոտ է, իսկ ինչով է դա պայմանավորված, պատճառները տարբեր կարող են լինել, մասնավորապես դա կարող է կապված լինել եւ ուրեմն հարկման որոշակի ռեժիմների հետ, որտեվ գաղտնիք չի, որ Վրաստանում նաեւ տեղերը ազատված են ավելացած արժեքի հարկից, սա մեկ պատճառ, հնարավոր է, որ Վրաստանում հնարավորություն կա նաեւ ավելի ցածր այդ ստենդերի ձեռքբերում, առավել ցածր, ավելի մաչելի գնելով իրականացնել, սա նույնպես կարող է ազդել եւ նաեւ մեր ունեցած տեղեկություններով Վրաստանում պետությունը նաև որոշակի առումով փոխհատուցում է այս ծառայությունների ուրեմն արժեքը, որոշակի բեռ է վերցնում իր վրա, դրա համար վերջնարդյունքում քաղաքացիների պարագայում ստացվում է, որ իրենք ուրեմն ավելի ցածր գին են վճարում։ Գնի մասի տեղեկություն չունենք, տեղեկատվություն մոտավորապես 700-ից 800 000 դրամի ուրեմն սահմաններում է տատանվում, այսինքն մեր 1 100 000 դրամի, որը արդեն իսկ դառնում է 1 միլիոն դրամ, հա, համադրելի գինը Վրաստանում 700-ից 800 000 այդ միջակայքում է։ Արդեն իսկ թվով 2 բուժ հաստատությունների կողմից գների նվազեցումը եւ մրցակցությունը, որովհետեւ դուք տեսաք, որ մենք 11 բուժ հաստատություն ունենք, որոնք այս ոլորտում գործում են, ես կարծում եմ, որ նաեւ մրցակցության արդյունքում մենք գալու ենք նրան, որ գների նվազեցում կարձանագրվի նաեւ մյուս բուժ հաստատությունների դեպքում եւս։